Քաղաքապետարանի մուտքը կրկին դժվարանցանալի է։ Սանիտեր ընկերության արդեն նախկին աշխատակիցները կրկին պահանջում են իրենց աշխատավարձերը, բանը հասավ նրան, որ քիչ է մնում բախում լինել քաղաքացիների ու ոստիկանների միջև։ Սանիտեկի աշխատակիցները պահանջում են քաղաքապետարանից այն փաստաթուղթը, որը կհաստատեր, որ քաղաքապետարանը սանիտեկին փոխանցել է համապատասխան գումարը։ Ես խելոք տարբերակ եմ առաջարկում։ Ես կամ բարձարեք հավաքվեք, սարս բանանենք, այդ հաշտաբան պահանջենք հաշտաբան։ Ես մենք այդ հան։ Փաստաթուղթը տպելն ու իջեցնելը բավականին երկար տևեց։ Ամբողջ խնդիրն այն է, որ սանիտեկի տնօրինությունն իր աշխատակիցներին ասել էր, թե իբր քաղաքապետարանը գումարները չի փոխանցել։ Ես էլ չեմ վճարում, երբ կփոխանցի, այն ժամանակ էլ կստանաք աշխատավարձերը։ Օգոստոս ամսը բոլորը աշխատել են, օգոստոս ամսի միջև ամսի 29-ը անխտիր բոլորը դուս են եկել աշխատանքի եւ այլն եւ այլն։ Այդտեղ վառելիքը վերջացավ, այսինքն գումար չլինելու պատճառով վառելիքը չունեինք, աշխատանքի դուս չեն եկել։ Ժողովուրդ ջան, մի փոքր մի հիմա մեր բոլորիս անձամբ իմ կռիվը այն է, որ աշխատանք ունենանք, աշխատենք, գումարները փոխանցվեն, ինչ գումարներ որ կան տակը մնացած փոխանցվեն, նույն ձևի վառելիքը լինի ու աշխատեն։ Վերջապես դռները բացվեցին եւ քաղաքապետի մամուլի խոսակ Հակոբ Կարապետյանը քաղաքապետարանի մի քանի աշխատակիցների ու ավական ու անդամների հետ իջավ ներքև եւ քաղաքացիներին ներկայացրեց նրանց պահանջած թուղթը։ 2019 թվականի օգոստոս ամսին Երևանի քաղաքապետարանը սանիտե կազմակերպությանը փոխանցել 165 միլիոն 340 000 դրամ, որից 23 միլիոն 508 000-ը 2019 թվականի հուլիսին կատարած աշխատանքների համար եւ 141 միլիոն 831 000-ը 2019 թվականի օգոստոսին կատարած աշխատանքների համար։ Այս փաստաթղթով պարզ է դառնում, որ քաղաքացիները պետք է պահանջեն հենց սանիտեկ ընկերության տնօրինությունից, քանի որ քաղաքապետարանն ամբողջությամբ կատարել է իր պարտավորությունները։ Հիմա էլ իրավական ուղիներ են փնտրում, որպեսզի ինչ որ կերպ լուծում տան քաղաքացիների խնդրին, թե գործընթացը որքան կտևի, հստակ ժամկետներ չեն նշում։ Այն դեպքում, երբ որ դա քաղաքապետարանի ուղակի պարտավորությունը չի, ուզում եմ ձեզ շեշտեմ։ Ավականո Բարգավաճ Հայաստան խմբակցության անդամ Արմեն Ներսիսյանը ներսրավիրեց 4 մարտու, որպեսզի քաղաքապետարանի այլ աշխատակիցների հետ փորձեն լուծում գտնել։ Առաջարկը այսպեսինն է. Սանտեկին հաջորդ ամսվա համար վճարվելի գումարը փոխանցել որևէ այլ հաշվի համարի ու հենց այդ հաշվի համարից վճարել բոլոր քաղաքացիների աշխատավարձերը։ Արդեն մի հատ ընդդեմ քաղաքապետարանով բոլոր ֆրակցիաներով կորոշենք այս մարդկանց գումարը, երևի ես կարծում եմ այսպես պետք է լինի, կորոշենք, որ մի հատ բանկում հաշվի վրա փոխանցվի, բանկը այս մարդկանց աշխատավարձները տա ու արդեն այս խոսակցությունը կարծում եմ գումարներից է դա փոխանցվելու քաղաքապետարանի սանիտեկին պարտի եղածի բյուջեից պետք է փոխանցվի։ Սա ընդհանրապես առաջարկ է, որը դեռ պետք է քննարկվի քաղաքապետարանում, իսկ մինչև այդ գործընթացները ընթացք կստանան, Արմեն Ներսիսյանը մի քանի աշխատակիցների հետ որոշեց իջնել սանիտեկի ավտոպարկ եւ այնտեղից տանել բոլոր անհրաժեշտ փաստաթղթերը։ Այնտեղ է նաեւ Սոնա Աղեկյանը։ Հավելյալ տուժեր ու տուգանքներ էլ Երևանի քաղաքապետարանը վճարի սանիտեկ ընկերությանը։ Պարոն Աղեկյան, կարելի է մեկ հարցնել։ Այո։ Հաշվապահը տեղում չէր, ավտոպարկի տնօրենի խոսքով մոտ 90 միլիոն դրամ է կազմում ընդհանուր պարտքը։ Որոշումը խոշոր հաշվով չփոխվեց։ Հիմա քաղաքացիները սպասում են ընթացակարգին, որպեսզի հասկանան վերջապես երբ եւ ով է վճարելու իրենց աշխատավարձերը։ Արմեն Ներսիսյանը խոստացավ, որ այս հարցը լուծելուց հետո զբաղվելու են նրանց աշխատանքի հարցով։ Աղվան Ասոյան, Վաչե Մատինյան, Հայլուր